Abi YouTube ne kasara gütsen çeretin nörü çarçıyor mu? Haşot TV stansiyle ayıs kan mes dobragov tanrostır çi vonon kegen en Çin'a stanic AliExpress kaykic. İsk mi amen inç ez tırtagan uçam. Te kınatsink. Ուշադրություն, նոր սկանդալային ալիք է կան YouTube-ում Force Major, սուրբ քննարկումներ ու թեմաներ, քաղաքականություն և շոու բիզնես, ոչ մի կիսաբաց լուսամուններ, միայն արտար քննադատություն, հեղինակ Նվեր Բեգլարյան, հատուկ ձեզ համար, մի խոսքով Force Major, միացիր նաև դու. Նվեր Բեգլարյանի ալիքի լինքը կտեսնեք ներքևում կամ ձեր էկրանի վերևի աջ անկյունում ստացել եմ շատ ծանոթներ Չինաստանից ինչ որ արդեն ծեցի, ուրեմն ինչպես նա ժամացույցներ եմ ստացել այդ մոդիկից նայեք, ուրեմն ինչպես նա ժամացույցներ ես արդեն ստացել եի, դրա վիդեոն էլ է արդեն նկարած, եթե հետաքրքիր է իր ինֆորմացիան այդ վիդեոյի, կդնենք ձեր էկրանի վերևի աջ անկյունում կամ վիդեոյի տակ նկարագրության բաժնում։ Ես այդ ժամացույցները սպասվելն եմ վաճառքի համար, այդ 3 ժամացույցները չեմ մենակ, շատ է, այստեղ տեսեք 10 քանադից ավել տարբեր գուների մի խոսքով հետարքիր սասիրուն բաներ, եթե գուզեք քանի մոդս կա դիմեք, այն անգամ որ պատվերել է մի անգամի ձեր գործված ծախվավ, քինը շատ հարմար է, դիմեք մի խոսքով ինձ հետ կապ հաստատեք, պայմանավորվին կասնին կարաչ, այսպես նաելի ուրիշի պատվերը սիկնի գնձի համար ինչ որ ստացի, սիկ ուրիշի համար արդեն Lenovo S90-ի համար քիչ տեսակի չխոր, նորմալ հասել է, ինչ մի թերություն չկա, այսօր զանգեմ պատվիրատուն կա տանի, կաշի փոխարինող այս մասը, ստեղ բաց որ մադիսեն սերվիս կարողանակ օգտվի, մի խոսքով սիրուն փայլուն նորմալ որակով ապրանք է, ասնիք առաջ, էլի շատ պատվերներ կա, մանկական կոմպլեկտ նորացին երեխայի համար, հագուստ է, վեր, վար, կխար, կփոփո իրա, տեսեք դոշլուկով, դոշլուկ, կխար, ու խոսքով սաղ տեղը տեղին, վերը վարը սաղ կա, եթե հետ աշկիր է դիմեք, սպես նա ծա պատվերները կարել է ավրում AliExpress-ից բերել, ապրանքներ տեստեսականի երեխանի մանկական հագուստներ շատ կա, այս պայթերությամբ եթե կուզեք սի կարող եմ ձեզի վաճառել իր հարմար կնով, մի խոսքով անձ հետ կապ հաստատեք պայմանավորվի, սպես նա էլի մանկական ուրեմն շատ հետ աշկիր կխաղ եմ ստացե, սպես կխաղները շատ եմ պատվիրել, ուշ ակինե ասենք ուզողներ շատ կա, սա իմ մազնական պատվերը չէ, ինձ իգ արդեն ուրիշ մարդու պատվերը, տեսեք ես սիրում եմ իմ հայրիկիս ու մայրիկիս, շատ հետաքրքիր լավ որակով, խոսքով սա նորմալ է, երկար ինչ խոսամ, եթե հետաքրքիր եք անցեք ինֆորմացիան ես ապրանքների անպայման վիդեոյի տակերկյանի, նայեք գները տեսեք, նկարներով մոտավոր նայեք, խոսքով շատ լավ ապրանք, անցնենք առաջ, ես վերջինն է այսօրվանը, սպես նա մանկական հագուստ հայրա, շատ հետաքրքիր դիզայնով, ես արդեն բացել եմ, որակները սաղ ուսումն ասել եմ, ես արդեն կնամ հանգիս եմ, իրոքից ապրանք է, որակը շատ լավն է, ես շատ սիրուն գույնի, շատ հետաքրքիր դիզայնով, շատ գեղեցիկ կնայվի, եկինը իրոքից շատ էժան է, էլ ինֆորմացիա վարն է, մտեք նայեք, մի խոսի ուրիշի պատվերի, մազնական պատվերից չէ, վաճառվող ապրանքներից, ես պայթելության մենակ ժամացույցներն էին, ու ես մանկական նորացին երեխայի հագուստը, քանի մոդս կա, կապ հաստատեք, եթե դաշկերեք պայմանավորվին, այսօր ես կան շատ ծանոթների հետ կաղած պրծանք, դեր կանդպենք ձեր դեր արձումը, Haşot TV շատ ծանոթները էլ կսպասեմ, տեխնիկա անպաման մեր ալիքում դեր կտեսնեք, այսօր հիմնականում հագուստ էր։ Հա, մեկ էլ չմոռանաս, բաժանորդագրվիս Նվեր Բեգլարյանի ալիքին, ինքը կխոսա տարբեր թեմաների մասին, քաղաքականություն, շոու բիզնես, հայկական սերիաներ, ու ինչ որ հանգարց ինքը տեսավ, վատ է հաստատ կարժանանա իր ասուր քննադատությանը, մի խոսքով սպես սաց սաղի դեմքին ճիշտը ճպցնեգը, այսօր այս կանը, դուք էլ ճպցրեք ձեր մեկնաբանությունները, լայքեր ես վիզոյի տակ, դեր կանդպենք, հաջողություն։